Կադրում 60-ամյա պատմություն ունեցող երեկոյան Երևան թերթի օրինակներից մեկն է՝ խորհրդային շրջանի Երևանյան խոսափողը։ Երեկոյան Երևան օրաթերթում մշտապես բարձրաձայնվում էին հասարակության տարբեր շերտերին հուզող հարցեր, մշակույթից մինչև քաղաքականություն։ Առաջին համարը լույս է տեսել 1957 թվականին։ Թերթին աշխատակցել են տարբեր բնագավառների լավագույն ներկայացուցիչներ, գրողներ, բանաստեղծներ։ Հայաստանի ազգային գրադարանը թերթի 60-ամյակի արդիվ թվայնացրել և նշաճանաչել է թերթի բոլոր համարները, որոնք արդեն իսկ հասանելի են գրադարանի հայ մամուլ շտեմարանում։ Ինչ է նշանակում նշա ճանաչում, դա միշերի օպտիկական ճանաչումն է, OCR ասվածն է։ Եթե նախկինում մեր մամուլը և գրքերը նկարվում էին, թվայնացվում էին միմիայն նկարի տեսքով, հիմա դուք կարող եք արդեն տեքստի ներսում որոնել ձեզ անհրաժեշտ բառը և բացի այդ կարող եք պատճենել և արտատպել։ Աննա Չուլյանի վստահեցմամբ, թեև ազգային գրադարանը բազում հոբելյանական թերթեր են նշաճանաչել, սակայն երեկոյան Երևանի հանդեպ հետաքրքրությունը բավականին մեծ էր։ Երեկոյան Երևանին շատ էին հարցումները և շատ հետաքրքրված էին, ինքը Երևան անունն էր կրում 1957 թվականից մինչև 1963 թվականը, հետագայում արդեն Երեկոյան Երևան 1964 թվական, և ծավալները ահրելի էին։ Միջոցառման իրենց հուշերն ու թերթի աշխատանքից ուշագրավ դրվագներ ներկայացրեցին թերթի նախկին աշխատակիցները։ Թերթում ակտիվ գործունեություն ծավալած լրագրող սցենարիստ Արայիկ Մանուկյանի դիտարկմամբ Երեկոյան Երևանն աչքի ընկնում մշտապես թարմացվող լուրերով ու իր համարցակ հոդվածներով։ Այն ժամանակ տպվում էին հոդվածներ, որոնց նույնիսկ վերնագրերը շատ բան էին ասում, իսկ վերնագիր դնելը այդ կարգի դեռևս շատ դժվար էր, ազգային հարցի մասին, ստալինյան բռնաճնշումների մասին, Լեռնային Ղարաբաղի հարցի պատմության մասին։ Լրագրողը հպարտությամբ է հիշում ու պատմում, որ ժամը 5-ին կրպակներ հասնող թերթը գրեթե ամբողջությամբ սպառվում էր, դրան անհամբեր սպասում էր մի ամբողջ հասարակություն։ Հրաշալի մշակութային հոդվածներ կային, գրում էին ակադեմիկոսներ, գրում էին շատ հայտնի մարդիկ, Արմեն Հովանիսյանը, Սիլվա Կապուտիկյանը, Գևորգ Քեմինը, Ռազմիկ Դավոյանը, բոլոր այդ մարդիկ հոդվածներ ունեն, Դավիթ Հովանեսը հոդվածներ ունեն Երեկոյան Երևանում հրապարակված։ Երեկոյան Երևան թերթում տպագրվել են նյութեր քաղաքի մշակութային և մարզական առօրյայի մասին, գրախոսություններ, բժշկական և իրավաբանական խորհրդատվություններ, ընթերցողների նամակներ։ Սվետլանա Ավդիշյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։